Չնայած դերասանուհի Հասմիկ Ղարիբյանի մահվանից երկար տարիներ են անցել, բայց հիմա էլ սիրված դերասանուհուն հիշում են։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխված դերասանուհին հենց այնտեղ էլ հանդիպել էր իր ամուսնուն և 2013 թվականին ամուսնացել։ Վերջինս երգեհ հունահար Լևոն Աբրահամյանի որդին Ներսես Աբրահամյանն էր։ Ցավոք զույգի ընտանեկան երջանկությունը կարճ տևեց։ Անցանկալի հիվանդությունը սիրված դերասանուհուն խլեց կյանքից։ Հասմիկը երկար ժամանակ գաղտնի էր պահում իր հիվանդությունը։ Միայն դրա վերջին փուլում դերասանուհին տեսանյութ հրապարակեց, որտեղ ծովափին էր, իսկ քիմիոթերապիայի արդյունքում թափվել էին վարսերը։ Հասմիկի մահվանից հետո Ներսեսը շարունակում էր հրապարակումներ անել կնոջ մասին և շնորհակալություն հայտնել, որ նա հայտնվել էր իր կյանքում։ «Աստված հոգիդ լուսավորի, հասճան, ես քեզ կյանքում չեմ մոռանա. Ես շնորհակալ եմ Աստծուց, որ ինձ տվեց հնարավորություն հանդիպելու և ճանաչելու քեզ. Նա հրաշալի կին էր, ես կարոտում եմ նրան ամեն օր, սիրում եմ քեզ», գրել է Ներսեսը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։